Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից ծանոթանում եք հրական գործի միակ վկան դա ոստիկանության արաբկիրի բաժնի այն ժամանակ օպերատիվ գծով տեղակալն Զորիկ Ավդուշևն է եղել, որը այդ գործը փառահեղ ավարտից հետո իմ նկատմամբ ցուցմունք տալուց հետո դարձավ քանակեր ձեյթունի ոստիկանության բաժնի պետ եւ շատ զարմանալի է ամբողջ ռայոնի ոստիկանապետ, այո, մի ամբողջ ոստիկանապետ եւ գործը, երբ որ դուք ուսումնասիրում եք, տեսնում եք, որ 20-ից ավելի վկաններ հարցակնվել են եւ որևէ մեկը նախաքննության ընթացքում բոլորն էլ հստակ պատասխանել են, որ նմանատիպ գրառում իմ կողմից չեն տեսե, այլապես իրենք կարձագանք էին։ Ըստ էության վկաններ այսօր նույն կերպ իրենք անդրադարձան։ Զարմանալի է իհարկե, որ Զորիկ Ավդուշևին հասեով ուղարկել են եւ չպահանջված, իմ փաստաբանը արդեն դրա մասին ասեց, կամ չեն ցանկացել վերցնել, կամ ընդհանրապես ինքը չի էլ ցանկացել ներկայանալ եւ շատ արդարացի ինքը միջնորդություն ներկայացրեց դատարանին, որպեսի նրա ղեկավարությանը ծանուցի, որպեսի Զորիկ Ավդուշևը գա։ Սա 37 թիվն է, պատկերացնում եք, նույն կարծում եմ դատականության ընթացքում հետագայում ձեզ համար շատ ավելի հասարակության համար շատ ավելի պարզ կդառնա, որովհետև տալիս է ցուցմունք եւ ընդ որում ինքը չգիտի թե որտեղա տեսել։ Այդ մնացած հանգամանքները կարծում եմ հետական դատական նիստի մասին։ Այդպեսի գրառում դուք առնահեղության մասին գրառում։ Գիտեք, պիտին հասնելու գրառում։ Դուք այդպեսի գրառում։ Գիտեք, ասեմ իմ տեսակը հասարակությունը շատ լավ գիտի արդեն, եւ ոստիկանության նախկին աշխատակիցներ եւ ընդհանրապես, եթե ես ասած լինեի, եթե ես գրած լինեի, ես կյանքում չէի երկի, ոչ ներեգություն կխնդրեի, հա, եւ ընդ որում ասենքն թափ կտայի, ոնց որ իմ տեսակի մեջ։ Դե Նիկոլ Փաշինյանը, գիտեք, ասենք ես ուզում եի նաեւ դրան անդրադառնալ, հա, ազգային ժողովում այսպես ասած ոչ բարով երկրի ղեկավարը հելնում ոչ վայել, ոչ հարիր երկրին ղեկավարին արտահայտություններ է անում եւ ընդ որում ոչ հավասար պայմաններում մյուսների հետ։ Դե եթե այդքան տղա էիր, հա, ես հիմա ասում եմ, մի քանի անգամ ես հերոստատեսությամբ այդ մասին ասել եմ, 2007 թվականին Նիկոլ Փաշինյանին դեմ դիմաց կանգնած եւ թափ եմ տվել իրան, հա, ոնց որ պետք է եղել եւ ամեն ինչ իրեն ասել եմ, իրանն էլ, իր ընտանիքին էլ, իր ծնողների ասեին էլ, բա տղա էիր այն ժամանակ, խոսայիր, բախիր աշտան դեղին տերևի նման դեմս կանգնած թփրտում, հիմա ոստիկանները հետեւդ գրկացման են գալիս, ԱԱՑ-ն հետեւդ գրկաց մանա գալիս, հելել ես ամբյունից ինչ որ պետք եղած թափ կտամ, արա տղա վերընգի տեղդ։ Միպն այսօր դա քաղաքական ելույթ համարեց եւ փաստորեն քաղաքական 2007 թվականին ինչ որ ասել եմ, նորից կրկնում եմ այդ ամեն ինչը, դիտարկել որպես քաղաքական, ես էլ քաղաքական եւ հրապարական գործնեությամբ եմ զբաղվում, համարեք որպես քաղաքական արտահայտություններ նրա հասեին, ես էլ եմ ասում, այս ամեն ինչին վերջը լինելու է, սա չի կարող այսպես շարունակվել, եթե ոմանք, հա, եղել են արտահայտություններ, թե սրանք հոգեվարքի մեջ են, հեսա ավարտվելու է, իհարկե ավարտվելու է, իհարկե չի շարունակվելու, եւ եթե այս վերջի շրջանում ես մի փոքր այսպես ասած գրառումները քիչ էի անում Facebook-ում, հաշվի առնելով, որ դրա անհրաժեշտություն է, ոչ թե ասելիք չկա, դրա անհրաժեշտությունը չկա, չէ, հետապնդույլես խնդիր չունեմ, սրանք այս ողորմելիները շատ լավ պիտի հասկանան, մեկ տարուց ավել իմ նկատմամբ խափանման միջոց էր կիրառվել, ստորագրություն հանրապետությունից չբացակայել, ես երեկ եմ եկել եւ իմ ըստ ընդվերության փաստաբանի միջնորդությամբ մանը դատարանը խափանման միջոցը վերացրեց եւ ընդ որում ես երեկ եկել եմ, հանրապետությունում չէ, ես երեկ եկել եմ, որ դատական նիստի այսօր պատշաճ ներկայանա, ես փախնող չեմ, այստեղ եղել եմ, այստեղ կամ ինչ հետապնդում, քանի վկա է ժխտել, հերքել, մերժել, որ տեսել է այդ գրառումը ձեր մասով։ Ես հստակ կարծում եմ դրա մասին փաստաբանը կներկայացնի, քանիսն են եղել, հա, բայց ըստ էության որևէ բացի եւ դատարանի ձեռքում կներեք գրա, որ փաստ չկա այդ մասին, որ նրանք չկա, ըստ էության կա միան ոմը Զորիկ Ավդուշև, ոչ A4 ֆորմատի վրա ինչ որ տպած բան են բերել,
Զորիկ Ավդոյշեևի ցուցմունքն է։ Այդ մասին կարծում եմ ես փաստաբանը ձեզ հստակ կներկայացնի։ Բռնության կոչեր են հաճախակի հնչեցվում ըստ իրավապահների եւ քրեական գործեր հարցում պարոն Շիրինյան։ Հիմնականում ընդդիմադիրների նկատմամբ են քրեական։ Բնականաբար, բնականաբար։ Բայց կան նաեւ իշխանական կողմից ներկայացուցիչներ, որոնք հաճախակի են բռնության կոչեր հնչեցնում ըստ։ Դե ի՞նչ եք ուզում, ի՞նչ եք ուզում ԴՀՅ-ի դատախազից։ Ի՞նչ եք ուզում ԴՀՅ-ի դատախազից։ Ինչ եք ուզում նինդիա ոստիկանապետից։ Սրանք ինչ պիտի անեն։ Բնականաբար պիտի ինդիմադիրների նկատմամբ քրեական գործեր հարուցեն։ Եվ էլի առիթ օգտագործել է, ուզում եմ ասեմ, այն ոստիկանության ծառայողների, քնչական կոմիտեի, ասենք քննիչներին, եւ դատախազության եւ ԱԼՑ-ի բոլորին եմ ասում։ Այդ որ գալիս եք պատերի հետեւը կանգնում եք, ասում եք, ախպեր ջան, ինչ անենք, հանձնարարական ասել են պիտի անենք, դուք ստորաբար սրիկայաբար ծառայում եք այսօրվա իշխանություններին, բայց իրենք պիտի հասկանան, որ սրա վերջը լինելու է։ Այդ ապօրինությունները իրենց ձեռքով արվում եւ իրենք էլ պատասխան են տալու։ Անպատասխան չեն մնալ ոչ մեկը, թող հանգիստ հիմա ասենք հիմիկվանից թող հրաժեշտ տան իրենց ընտանիքի անդամներին։ Այդ որ եկավ հիմա ուզում են սյունած ворչուններ փոխանցել Մարտունու Միլպետին, Հակոբյան Ստոպիկին, Գնդապետի ուսադիմներով, սյունած ողջուն քեզ Հակոբյան Ստոպիկ։ Այդ որ դուք ուզում եք ասենք, հա պարկածնենք, տանենք կանդալներով, հա տարակ, հետո բաժնումը գորում։ Ջազվը գողանալու։ Այո, ջազվի, ինչ որ ջազվը եմ գողացել, այսինքն այնքան, գիտեք ուզա, դա մեկ անգամ եւս էլի ապացուցումա, որ այնքան մաքրի-մաքուր ա եղել ին ոստիկանություն ծառայությունը, որ այս ողորմիլիները ոչ մի բան չեն կարողանում հայտնաբերել։ Հիմա էլ կարծում են ջազվի գողությունը, ամոթ չի, խայտառակություն չի, եւ այդ ոստիկանապետը ինչ էր ասում Մարտունում։ Ես այնքան տղա եմ, այնքան կարքին տղա եմ, ասում եմ՝ կարքին տղա ես իր աշխատողների հետ, արի Մարտունում եմ, դու էլ Մարտունից ես, արի դուրս գանք խոսանք։ Բայրևան էլ կգամ, հիմա ասում եմ՝ Հակոբյան Ստոպիկ, արի, բա ուր ես, բա խի ես փախած, արա, թե այն ժամանակ ասենք, որ բանը ոստիկանապետը դուխ էր տվել, ասել է՝ դավար, պարկացրեք, տարեք, մեղադրանք եք, մեղադրանքը չկա իմ նկատմամբ։ Խնդիր ինչու՞ն ասում ասումա, որ հնարավոր է, որ գողությունը կատարվել է այդ մեքենայով, որը պատկանում է ինձ։ Ես պրոստե շատ վիրավորված եմ մի մեքենայից, առանց ինձ ասել ու գնացել է Մարտունի, ինչ որ բան մնա գողացել ընդերից, խայտարակություն։ Էս ա սրանց մակարդակը։ Այս քննչական կոմիտեն արդեն մամուլի մի քանի հրապարակումներ է արել, բավական աղմկահարույց ընդդիմադիրներ ա, աղմկահարույց գործեր է կարճում, որոնք, այո, որոնք առնվազն 3 տարի քնվել են եւ սրանք լուրջ ռեսուրսների վատում են նաեւ ընդհանրում ստայության։ Համենայն դեպս քաղաքական մասով սրանք կարողացել են իրենց խնդիրը լուծել ըստեյության։ Իրենք դուք եղել եք ոստիկանության աշխատակից երկարամյա։ Հիմա Արման Սարգսյանի ոստիկանապետության օրոք հարուցված քրգործեր են փաստորեն ջերվում, եւ ինքը ուղիղ խոսքով մեզ ասում է, որ ես պրոֆեսիոնալ գեր օբյեկտիվ աշխատել եմ։ Այդ ո՞րն է, Արման Սարգսյանը, այդ ո՞րն է։ Այն որ բաները Էրեբունու բանը հյուրանոցում է, որ կրակոցներ եղան, որ ինքը դուռը բացեց, այդ ահաբեկչին ասենք նստացրեց մեքենան, դրա մասին էլ գեր օպերատիվ ասենք։ Գեր օպերատիվ եմ աշխատում, բայց 1 միլիոն դոլարի յուրացման հիմքով փաստորեն քրգործեր հարուցել Ռուբեն Հայրապետյանն է, եւ դա ջրվեց։ Չէ, խայտառակություն է, եթե ասեմ, այդ կարգի ոստիկանապետեր ունենա այս երկիրը, սա ուղղակի խայտառակություն է։ Դե դուք պատկերացրեք, Մարտունու ներքին գետաշենում ջազվային գողանում, գալիս են, ասենք, դիմակավորված 5 հոգով ավտոմատներով, հա, ինձ տանում են Մարտունու բաժին, հա, ձեռնաշխտաներով։ Բայց հիմա ուզում եմ ասեմ, այ ողորմելիներ, իրանք ուզում են վախեցնել, որ լրեք, ինձ ասում են, բազում անգամներ ինձ ասել են, մի քննադատի, որ հանգիստ ապրես, ախպեր ջան, մեկ էլ հանգիստ կլնենք, դու էլ հանգիստ կլինես։ Բայց հիմա տեսեք, որոշակի դաթարից հետո որևէ մեկի մոտ կասկած չառաջանա ինձ վախացնել, սրանք այս ողորմելիները չեն կարա։ Ինչ ուզում եք արեք, ոնց ուզում եք արեք, ոչ մի բան չեք կարա կարեք։ Ո՞ւմ եք վախացնում, իմ տեսակն եք վախացնում։ Եթե դուք իմ տեսակը եթե վախեցավ, ուրեմն ես վստահաբար եմ ասում, թե ամպա գորգոր չլինի, ուրեմն հայը այլևս գոյություն պիտի չունենա այս աշխարհում։ Եթե ինձ ծնկի բերեցին, հա, եթե ինձ կարողացան ծնկի բերել, ուրեմն նշանակում է հայ որպես այդպիսին այլևս այս աշխարհում գոյություն պետքա չունենա։ Ես ինքս, հա, էլ եմ ասում, թող ամպա գորգոր չլինի, ինձանից շատ ավելի լավ հայրենասեր եւ հայի գենով մարդիկ կան։
այդ նշանակում է որ մեր տեսակը մեռած չի, չեն կարա, պրոստ էս ողորմիլին պետք է հասկանան որ չի կարելի, ամեն մարդ չի որ ստորանալու է, եւ դրա համար եմ ես իմ կոչ եմ անում, հա, նաեւ այդ ոստիկանության ծառայողների մնացածներին ասում եմ, մի ստորաբար ծառայեք, մի սրիկայաբար ծառայեք, պատասխանեք տալու էս ամեն ինչի համար, եթե իրանց թվում է թե էս ամեն ինչը մոռացվելու է, չի մոռացվելու, հատ հատ քրական գործ կհարցեք, մեղադրանք կառաջադրեք, բերման կենթարկեք, ովքեր որ եղել եք մասնակից, ուզում եմ այդ համակարգի 70%-ն է փրթվի գնա, միևնույնն է, սաղիտե գլխատվելու եք։ Ես նկատի ունեմ, չեմ ասում մորթ են, հա, դեսնակ ողորմելի են, չէ՞, դրա համար պետք է բացատրություն տանք, ոչ թե մորթվելու են, այլ ուղղակի հեռացվելու են։